իրեն տրված էր վերջնադրանքի հետ եւ ինքը պիտի պահպան էր այդ վերջնադրանքը։ Ինչպես տեսնում եք, այս պահին ընդդիմությունն է որոշում, թե արդյոք Նիկոլ Փաշինյանի համար կարող են բաց լինել փողոցները, թե ոչ։ Պարոն Փաշինյանը չունի իշխանություն Հայաստանի Հանրապետությունում։ Պարոն Փաշինյանը անցնում պիտի հեռանա։ Այս բոլոր սադրիչները, որոնք ուղարկվում են, եկեք բոլորը տեստեղ էի, կարող եք համեմատել։ 3-4 մարտ դեմ էր այս ակցիային, մնացածը ինչ որ պահի մենք խնդրում էինք քաղաքացիներին ազդանշան չտալ, որովհետև հնարավոր չէ լսել, թե ինչ է կատարվում։ Պարոն Փաշինյանը չունի ոչ աջակցություն ժողովրդի կողմից, պարոն Փաշինյանը չունի իշխանություն։ Եթե ինքը ներողություն եմ խնդրում, սպասում եմ, որ հատ առ հատ Հայաստանի բոլոր համայնքները հայտարարեն, որ ինքը էլ իր վարչապետը չի, մենք պարզապես կորցնելու ենք ժամանակ, որ այս պահին չունենք։ Այնուամենայնիվ հրաժարական չի տալիս ոչ ինքը, ոչ կառավարությունը ամբողջ։ Ես ձեր փոխարեն այդպիսի եզրակացություն չէի անի, որովհետև վստահ եմ, որ նման օրինակ ճնշման միայն օրինական ճանապարհով եւ բացառապես բռնությունը բացառելով ոչ մեկ, առավել եւս ոչ պարոն Փաշինյանի նման մարդը չի կարող իրեն թույլ տալ։ Մենք իրեն վերել էինք մի նվեր անցած ու պատշաճապատ օրը կառավարության շենքի մոտ, եթե դա օգտագործեր, գուցե կարողանար դիմանալ, բայց այսպես կարծում եմ, որ շանս չունի։ Որքան կտևի այն ամենայնիվ այս վիճակը եւ որքան մեզ պսակ կհամառեն։ Այստեղ երկու տարբերակ կա, կամ մենք պիտի հոգնենք կամ իրեն։ Քանի որ մենք պայքարում ենք արդար գործի համար, մենք չենք պայքարում աթոռը, մենք պայքարում ենք մեր հայրենիքի արժանապատվության համար, մենք հոգնել չունենք։ Իսկ պարոն Փաշինյանը ունի ավելի թանկ բան աշխարհում, քան իշխանությունն է։ Լավ կլինի, որ ինքը դիտակցի, որ կա իր այդ ամենաթանկ բանից ինքը չի հրաժարվի։ Կհրաժարվի, ես ձեզ վստահ եմ։ Ինչ վստահ եք ինձ, ասեք, հա, դախումը լինի, որպեսզի։ Ես չեմ ուզենա փչացնել անակնկալները, բայց վստահեցնում եմ ձեզ, որ Չակերտների մեջ զինանոցում մի հատ 325-ին վրա այդ բարի համար չգրեն, մի հոդված ինձ բավական է, դեռ շատ ու շատ սյուրպրիզներ ունեմ պարոն Փաշինյանի համար։ Շնորհակալ եմ լուսաբանելու համար։ Այսօր ամբողջ քաղաքում շարունակական լինելու անհրաժանություն ակցիաները, խորհուրդ կտամ բոլոր քաղաքացիներին պատրաստվել միացած տեսախցիկներ։ Իմ ճանաչում մոտենում են մարդիկ ձեզ, երբ որ ես ավանջալու, ինչ են ասում։ Այդ այն օր ասում, որ մեծավ մասամբ քաղաքացիների ռեակցիան դրական է, կամ միանում են, կամ լուր ըմբռնումով սպասում։ Նկատի ունեմ փողոցի տեսանկյունից սպասում, կամ միանում դուրս գալի մեքենայից ազդանշան տալիս։ Պարոն Փաշինյանին եթե թվում է, որ քաղաքացիները դժգոհում են այս ակցիաներից, ինքը սխալվում է, քաղաքացիները համամիտ են այս ակցիաների հետ եւ դրանում ինքը կհամոզվի շատ շուտով։ Այս շատերը տևական հատվածում բոլորը կմիանան, վստահեցնում եմ։ Այս պահի դրությամբ միացողները ավելի շատ են, քան խանգարողները։ Այս պահին միանան, հասկանու եք, շատերը նշում էին, որ մարդիկ ի վերջո չհասկացան ինչ են կորցրել, որ իմ տեսած, անկեղծ ասած, 18-ից այս կողմ ամենամեծ մարդաշատ ցույցը եղել է շաբաթ օրը։ Եթե դա քաղաքացիների միանալ չի, ապա չգիտեմ։ Ես եմ